Ազգային ժողովի ներկայացված փաթեթում տեղեկանքների մասում դրված է հայտարարության մի նախագիծ, որը չի համապատասխանում կառավարության հաստատած տարբերակին։ Ես կարդամ երկուսի տարբերությունը ընդգծելով։ Մասնավորապես կառավարության 2022 թվականի հոկտեմբերի 20-ի 1631-A որոշման հավելվածում հետևյալ հովանդակությունն է. Ադրբեջանի Հանրապետության հայտարարությունը պարունակում է առարկայազուրկ և անիմն մեղադրանքներ ուղղված Հայաստանի Հանրապետությանը և խեղաթյուրում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության էությունը, որը հրահրվել ու շարունակվել է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդի մարդի իրավունքների և ինքնորոշման համար խաղաղ պահանջներին ի պատասխան ուժի կիրառման պատճառով։ Ազգային ժողովում ներկայացված տեղեկանքների բաժնում հայտարարության տեքստում Լեռնային Ղարաբաղի բառից հետո օգտագործվել է Արցախի Հանրապետություն բառակապակցությունը, որը խիստ խրախուսելի է և մեր հենց առաջարկն է, բայց հիմա անորոշություն է ձևավորված, թե որ տեքստն է հայտարարության քվեարկում։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ 2010 թվականին այս կոնվենցիայի վավերացման ժամանակ հաստատվել էր հայտարարության նաև մեկ այլ տեքստ. Ադրբեջանի Հանրապետությունը միտումնավոր խեղաթյուրում է Լեռնային Ղարաբաղի խնդրի էությունը հակամարտության պատճառների և հետևանքների առումով, հակամարտությունը ծագել է Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի բնակության ազատ կամքի ճնշման ուղված էթնիկ զտման քաղաքականության հետևանքով, որին հաջորդել է լայնածավալ ռազմական ագրեսիան ընդդեմ ինքնորոշված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, դրա հետևանքով Ադրբեջանի Հանրապետությունը օկուպացրել է Լեռնային Ղարաբաղի որոշ տարածքներ։ Առաջարկում ենք ֆրակցիայից 20 րոպե ընդմիջում նաև այս հարցը հստակեցնելու ուղղությամբ։ 20 րոպե ընդմիջում, հարգելի գործընկեր։